նախ խնդրեմ ներկայացնեք ակնկալիքները, թե այսքանից հետո ինչ հնարավոր սցենար կարող է լինել վերնատարների դեպի Լեռնային Ղարաբաղ անցման եւ առասարակ ընդունում իրավիճակը ամփոփենք, ինչ ազդակներ եք ստացել, ինչ տեղեկություններ ունեք հնարավոր է Լեռների անցումը կազմակերպի թե ոչ։ Շատ շնորհակալություն։ Ինչպես արդեն նշեցիք, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները այսօր արտաքին գործերի նախարարության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության հրավերով Սյունիքի մարզում են տեղում տեսնելու իրավիճակը, տեսնելու, որ հումանիտար բեռը, որ նախատեսված էր մեր արցախահայ հայրենակիցների համար, կանգնած է, եւ ի հեճուկս նոյեմբերի 9-ի եռակող հայտարարության եւ ՄԱԿ-ի միջազգային արտահայտության դատարանի փետրվարի 22-ի եւ հուլիսի 6-ի իրավաբանական պարտադիր ուշգրող որոշումների շարունակում է կանգնացնել եւ Ադրբեջանը արգելափակում է Լաչինի միջանցքով Բեռների անխափան մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Այս պահի դրությամբ որևէ դրական զարգացումներ ցավոք սրտի չկան։ Մենք շարունակելու ենք իրազեկել մեր գործընկերներին տեղում իրավիճակի մասին եւ շարունակելու ենք աշխատանքներ տանել, որպեսզի ի վերջո Ադրբեջանը կյանքի կոչի են պատկերությունները, որոնք միջազգայինորեն ինքը ստանձնել է, եւ այս ուղղությամբ շատ կարեւոր է մեր միջազգային գործընկերների հավելյալ ճնշումը Ադրբեջանի իշխանությունների վրա։ Այսօրվա ընթացքում արդեն իսկ տեսանք որոշ հայտարարություններ տարբեր գործընկերների կողմից, բայց կարծում ենք, որ դա բավարար չէ, եւ անհրաժեշտ է միասնական ճակատով, որպես միջազգային հանրությունը հանդես գա եւ հստակ ոչ միայն ազդակներ ուղի Ադրբեջանի իշխանություններին, այլ նաև անհրաժեշտության պարագայում քայլեր ձեռնարկի, որոնք թույլ կտան ապահովել Լաչինի միջանցքով հումանիտար բեռի եւ ընդհանրապես մարդկանց, բեռների եւ մեքենաների անխափան անցումը։ Պարոն Կոստանյան, հաշվի առնելով նախադեպը, որ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները երբեւե հեռախոսազրույց են ունեցել այս ընթացքում, եղել է նախաձեռնություն հայկական կողմից դիմել անձամբ ադրբեջանական կողմին այս բեռները հասցնելու ստեփանակերտ։ Մենք կարծում ենք, որ Ադրբեջանը պիտի իրականացնի իր պարտավորությունները, որոնք իրավաբանական պարտադիր ուժ են կրում, եւ նման նախաձեռնություն չի եղել։ Եվ ներողություն միացել, բայց եթե թույլ տվեք հավելել, այս ամիսների ընթացքում դեկտեմբերից սկսած բոլոր հանդիպումների ժամանակ մշտապես հայկական կողմը բարձրացրել է Լաչինի միջանցքի ապաշխարժական հարցը։ Պարոն Կոստանյան, պաշտոնաթող դիվանագետները ասում են, որ հայկական դիվանագիտության ձեռքին հիմա շատ մի ուժեղ զենք կա, խոսքը Հաղագայի դատարանի որոշումներն են, որոնք Ադրբեջանը չի կատարում, եւ այդ հիմքով Երևանը կարող է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, հրատապ նիստ հրավիրել եւ ինչ որ որոշում կայացնել։ Արդյոք հայկական կողմը պատրաստվում է նման քայլի դնել։ Հայկական կողմը դիտարկում է մեր դիվանագիտական գործակազմում առկա բոլոր միջոցները պատշաճ պահին ըստ անհրաժեշտության իրացնելու հնարավորություն։